Ողջույն Օրագիր Նյուզի սիրելի հետևորդներ, այսօր տաղավարում հյուրընկալվել է beauty blogger Սեդան։ Ողջույն Սեդա ջան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ ինձ հյուրընկալել եք։ Ես եմ շնորհակալ, որ հրավերը ընդունել ես ու սա քո առաջին այսպիսի կարելի է ասել ֆորմատով հարցազրույցն է, շնորհակալ եմ, որ հենց ընդունել ես մեր հրավերը։ Ձեզ եմ շնորհակալ։ Երևի սկսենք նրանից, քանի որ բոլորը քեզ ճանաչում են հիմնականում ավելի շատ սերիալներից, ֆիլմերից եւ շատերի համար դու նաեւ ժամանակին բավականին կարելի ասել կուրք էիր հանդիսանում։ Խոսենք նրանից, թե ինչպես ստացվեց, որ մուտք գործեցիր այդ աշխարհ։ Ուրեմն սկսեմ ամենասկզբից այդ դեպքում, ես եղել եմ 14 տարեկան այդ ժամանակ, աշխատել եմ փղիկ, նարնջագույն փղիկն եմ եղել ու կասկադում էի աշխատում, այդ ժամանակ որոշել էի ինչ-որ ֆրեշ խմեի, ու սենց այդ փղիկի գլուխը հանած նստած ֆրեշ էի խմում, ու այդ ժամանակ մոտիկացավ ինձ ուրիշի հոգի սերիալի թվային պրոդյուսերը Լիլիթ Կետիկյանը մոտիկացավ ինձ ու ասեց դու նենց սիրուն աղջիկ ես, ինչ ես փղիկ աշխատում, արի սերիալում նկարվի, ու տենց ես էլ դա ինչի՞ չէ, երևի բուժ ժամանակ բոլորիս երազանքն էլ տենց ինչ որ դերասանուհի դառնալ հայտնի լինելն է, գնացի փորձեցի ու ընդունվեցի սերիալում աշխատեցի։ Ինչ էր քեզ համար դա եւ արդյոք սկզբնական շրջանում քեզ հեշտ տրվեց այդ ամեն ինչը, ոնց էր ընթանում ընդհանրապես այդ ամբողջ process-ը։ Ինձ շատ հեշտ տրվեց, որովհետեւ ես ինքս տեսակով շատ տենց ձևավոր աղջիկ եմ, էմոցիոնալ աղջիկ եմ ու շատ հեշտ մտնում եմ էլի կերպարիս մեջ, ու հենց այդ շրջանն էլ իմ կյանքում շատ մեծ դեր խաղաց, որ ես հիմա կամ այն ինչ որ կամ ես եմ։ Իսկ ընդհանրապես ինչպես էր քո արձագանքը, երբ որ դու արդեն որոշակիորեն ճանաչվածություն ունես ու այն սովորական երևույթը չի, որ օրինակ քայլում ես, դրսում մարդիկ քեզ չեն ճանաչում, այլ արդեն շատերը քեզ սիրում են, քեզ ճանաչում են ֆիլմից։ Արդյոք ինչպիսի զգացումներ ունեիր դու։ Շատ հաճելի, շատ դրական, այդ ժամանակահատվածը շատ սահուն է տեղի ունեցել, այդ պատճառով ոնց որ տենց բան չեմ եղել, շոկի չեմ ենթարկվել, էլի, տարիքով էլ փոքր էի, շատ ճիշտ է եղել այդ շրջանը, ու դրա համար երևի ես էլ տենց ագրեսիվ չեմ վերաբերվել էլի այդ ուշադրությանը։ Նշեցիր, որ 14 տարեկանում փղիկի կերպարով աշխատում էիր եւ շատերի մոտ հիմնականում կա այսպիսի մի կարծրատիպ, եթե մարդը օրինակ վաղ տարիքից աշխատում է, ուրեմն սոցիալական խնդիրներից է դրդված եղել, արդյոք ինչպես է եղել քեզ մոտ եւ դու ինքնուրույն ինքնակամ ցանկացել ես այդ տարիքից սկսել արդեն ֆինանսապես կայունանալ։ Ես փոքր ժամանակվանից տեսել եմ, որ իմ մաման ու պապան աշխատում են, իրանց տենց քրտաջան աշխատանք են էլի կատարում ու մեր մեջ էլ իրանք սերմանել են, որ պետքա կայացած անձ լինես դու ու ճիշտ է, առաջի երկու աշխատանքներս չեն իմացել իրանք, առաջին աշխատանքս եղել է այդ շքամուտքերի վրա գովազդներ փակցնելը, երկրորդը դե արդեն փղիկը, բայց հետո որ իմացան չեն էլ ջղայնացել ճիշտն ասած, հորդորել են նույնիսկ ասել են շատ լավ ես արել, հպարտացել են ինչ որտեղ նաև, որ տենց փոքր տարիքում ես ինքս որոշել եմ այդ քայլին գնամ։ Իսկ դու ընդհանրապես ինչպես ես դա ընդունել, միանշանակ դա քո որոշումն է եղել, բայց եղել է պահ, երբ որ օրինակ փոշմանել ես թե շրջապատդ ինչպես կարձագանքի, թե դու քո ճանապարհը իմացել ես ու շարժվել ես այդ ճանապարհով։ Չէ, ես շրջապատի կարծիքի հետ ընդհանրապես խնդիր չունեմ, ոչ դրականի, ոչ բացասականի հետ, ես գիտեմ, թե ես ինչ եմ ուզում այս կյանքից, ու ինձ ոչ մի կարծիք չի կարա էլի խանգարի այս դեպքում բացասականի մասին եմ խոսում, բայց շրջապատը շատ դրական է, դրական կարծիք է տվել այդ ամեն ինչին, նույնիսկ շատ մոտ ընկերուհի ունեմ այդ ժամանակվանից, ինքը իմ մոտ ընկերուհին է, իմ հետ հավասար գալիս էր, տենց կողքս կանգնում նայում էր էլի ինչ է ես անում։ Դու նշեցիր, որ ստացար առաջին սերիալի առաջարկը եւ դա կարելի ասել որպես երազանք էր նաեւ քեզ համար, հետագայում ինչպես շարունակվեց այդ ոլորտում քո կարիերան, ինչ ընթացք ունեցավ։ Հետագայում էլի նույն հեռուստաընկերությունից է եղել առաջարկը, Անուղելիներ սերիալն է եղել, ու արդեն դե կամաց ոնց որ կարիերա է ստեղծվել։ Նաև շատերի մոտ կա մի թյուր ըմբռնում, որ երբ որ մարդ արտաքնապես բավականին գեղեցիկ է լինում, հենց դրա միջոցով են իր դիմաց շատ դռներ բացվում։ Արդյոք քեզ համար դա ինչպես է եղել կյանքում արտաքին գեղեցկությունը, որը բնական է շատերը նաև ասել են եւ դու իմացել ես, որ ունես այդ գեղեցկությունը։ Քեզ համար բացի դրականից, ընդհանրապես ինչպես է անդրադարձել։ Շատ խորը հոգեբանական հարց եք տալիս։
համ դե ես գիտակցում եմ, որ միանշանակ շատ բաներ կան, որ հենց գեղեցկության պատճառով է լինում, բայց գեղեցկությունը նաև շատ վտանգավոր է այս դեպքում, պետքա ճիշտ օգտագործես ու հանկարծ այդ սխալ ճանապարհով չգնաս, էլի շատ հեշտ է շեղվելը սիրուն լինելու ժամանակ։ Սա դա նաև բոլորս ենք հիշում, կար մի շրջան, որ քո կյանքում բավականին դժվար փուլ էր, կարելի համարել ոչ թե դժվարություն, նաև այլ հաճախ փորձություն, որը ուղարկում է Աստված շատերին, քանի որ գիտի, որ կհաղթահարի այդ փորձությունը։ Ինչպես էր այդ շրջանը եւ ինչպես էր քո ապրումները ընդհանրապես։ Շատ բարդ շրջան է եղել, բայց ես հենց այդ շրջանում էլ համոզվել եմ ու ճանաչել եմ ինձ, գիտակցել եմ, թե ով եմ ես, որովհետև տենց գեղեցկություն ունենալը, ճանաչելիություն ունենալը ու տենց միանգամից ոնց որ այդ ամեն ինչը կտրվում է, որովհետև ես կոմայից հետո եղել եմ առանց մաս, եղել եմ շատ տկար վիճակում ու արդեն տենց դռներ կային, որոնք որ փակեին միանշանակի առաջ, բայց ես մի վարքյան նույնիսկ չեմ մտածել, որ վայ, ես ինչ եղավ, վայ, ես ոնց եմ հիմա անելու, չէ, ինձ դաժե բժիշկները ասում էին 6 ամիս հետո նոր դու կազդուրվես, բայց ես մի ամիս հետո գնացել եմ աշխատանքի։ Իսկ ընդհանրապես տվյալ լուրը իմանալը քեզ համար ինչպես էր եւ ինչպես հայտնեցին քեզ դրա մասին, արդյոք դու կանխազգում էիր, որ մի բան այն չէ։ Առողջականի մասին է խոսքը։ Փոքր հատված պատմեմ այդ թեմայից, բայց փոքր, որ շատ չշեղվենք, երբ որ ես գնացի բժշկի, ավելի ճիշտ ինձ տարան, ես շատ չէի կարողանում ոչ շարժվեի, ոչ մի բան չէի կարողանում անել, ու երբ որ տարան բժիշկներից մեկը հենց իմ մոտ ասեց, որ այս հիվանդը անբուժելի է, մոտավորապես հասկացա ինչի մասին է խոսքը, ու տարան ինձ պալատում տենց պարկած, մամաս, պապաս չեն գալիս իմ մոտ, որովհետև իրանք էլ էին հասկացել արդեն ինչա կատարվելու, ու տենց մաման պատմում էր, որ պարկած սպասում է, երբ է այդ վատ դեպքը տեղի ունենալու։ Ես իմ բժշկին, իմ գլխավոր բժշկին կանչեցի, ասեցի դուք պետքա մի բան անեք, որովհետև անհնար է, որ ես անբուժելի լինեմ, ասեց կանենք ու տենց ինձ տարան վիրահատարան, ու 2 ամիս հետո նոր ես արթնացել եմ, ու կարծում եմ այդ հավատն է էլի եղել Աստծու նկատմամբ ու իմ նկատմամբ։ Հիմնականում իհարկե չեմ ցանկանում այս թեմայի վերաբերյալ շատ խորանալ, բայց ինքս կարծում եմ, որ շատերի համար մոտիվացիա է, որովհետև տվյալ հիվանդությունը բավականին տարածված է ու շատ մարդիկ պայքարում են ու շատերն էլ անհույս են։ Նաև եթե մի փոքր ավելի խորապես ներկայացնենք ընդհանրապես հիվանդությունը ինչ էությամբ էր եւ ինչ ընդհանրապես զարգացում ուներ։ Հիվանդությունը քաղցկեղը չի, ոնց բոլորը մտածում են, դա չի, բայց անունն էլ ես հիմա չեմ էլ հիշի, որ ասեմ ձեզ ինչ հիվանդություն է եղել, ընթացքը այդ հիվանդության շատ վատն է, որովհետև համ ազդում է մկանային համակարգի վրա, համ ուղեղի, համ տեսողության, ամեն ինչի, այսինքն, ու դրանից կազդուրվելը այդ համարյա թե անհնար է, իրոք շատ մեծ հավատ է եղել, որ ես հիմա կամ։ Սա իսկ եթե ամփոփենք տվյալ թեման, ընդհանրապես հետագայում, քանի որ գիտենք, որ իրականում այո, հիվանդությունը վերանում է, բայց միշտ մարդու մեջ վախ լինում է, որ հանկարծ ինչ-որ մի բան նորից չկրկնվի կամ նորից չլինի։ Այդ վախերը քեզ մոտ ընդհանրապես լինում են, թե դու մտածում ես, որ վերջ հաղթարված է, փակված է այդ էջը։ Ես մտածում եմ, որ շուտ չեմ մահանալու, մտածում եմ, որ ես իմ միսիան, սենց ասած, կատարելու եմ այս կյանքում, ինչ որ մարդկանց օգնելու եմ, ինչ որ մարդիկ իմ կյանքում լինելու են, որպեսզի ես իրանց կյանքում ինչ որ մեծ դեր խաղամ, ու հետո նոր անցնեմ դրան, վախ չկա ընդհանրապես։ Չգիտեմ այդ ինչից է, բնավորության գիծ է, էլի, լավատես մարդ եմ տեսակովս։ Երբ որ տվյալ փուլը հաղթահարեցիք եւ արդեն կարելի ասել մի պահ լռություն էր տիրում, հիմնականում իհարկե սոցիալական հարթակներում դու գործունեություն որոշակի դրսևորում էիր, բայց այդ ժամանակ մարդիկ քեզ որպես կերպար այլևս այդքան չէին տեսնում եւ շատերը մտածում էին թե որտեղ ես դու կորել, ինչ ես անում եւ ինչ գործունեությամբ ես զբաղվում։ Արդյոք այդ ընթացքում կարող ես մեզ հետ կիսվել թե ինչ գործունեություն էիր ծավալում ընդհանրապես։ Այդ ընթացքում ես նկարվել եմ, ոչ այդքան հայտնի ֆիլմի մեջ, ֆիլմի անունը Ժիրայր Գլենց է,
ու արդեն մտել եմ ռեստորանային ոլորտ, այսինքն մի պահ նկարվեցի, հետո մտա ռեստորանային ոլորտ ու ելի նկարվել եմ Plan B-ում։ Նաև նշում ես հիմնականում հոլովակներումդ, որ ռեստորանային ոլորտում իհարկե աշխատում էիր, բայց ժամանակի ընթացքում լճացում զգացիր։ Արդյոք ինչով էր պայմանավորված դա։ Քանի որ Երևանը մեր շատ փոքր է, մարդիկ նույնն են, ոչ մի նորություն չկա, շատ հեշտ է լճանալ հենց այդ ոլորտում, որովհետև միշտ նույն մարդիկ են գալիս, միշտ գիտեմ արդեն ով ինչ է ուտում, ով ինչ է սիրում, ու շատ նորմալ է կարծում եմ, որ այդքան նույն բանի մեջ կարաս լճանաս։ Իսկ ինչպես որոշեցիր, որ ժամանակն է ինչ-որ մի բան փոխելու եւ արդյոք չկար այն վախը, որ կարող է սխալվել։ Դուրս գալուցս առաջ 4 ամիս առաջ երևի արդեն ես մտածում էի, որ ինձ դիսկոմֆորտ է արդեն ռեստորանում աշխատելը, ու անընդհատ այդ մտքերը կային, բայց ես չգիտեի, որ դուրս գայի ինչով պետք է զբաղվեմ։ Ու անընդհատ մտածում էի, լավ, ես ինչ եմ անում, որ ինձ հաճույք է էլի պատճառում, բայց չէի գտնում պատասխանը։ Հետո ռեստորանի տնօրենի կողմից ստացա առաջարկ պաշտոնի բարձրացում, բայց հասկացա, որ այդ արդեն ռիսկի եմ գնում, որովհետև ես ինձ դիսկոմֆորտ եմ զգում ու չեմ կարող համապատասխանատվություն վերցնեմ տենց դիսկոմֆորտի մեջ գտնվելով։ Որոշեցի, որ հենց այդ պահին ես պետքա դուրս գամ ու դուրս եկա այդ ոլորտից, դուրս եկա ու մի ամիս ունեի արդեն մտածելու համար, ու հենց շպարվելու ընթացքում, դիմահարդարվելու ընթացքում հասկացա, որ այս գործն է, որ ինձ դուր է գալիս, ես այդ անելուց ծաղկում եմ, ինձ ավելի լավ եմ զգում, էներգիա է ինչ-որ արթնանում իմ մեջ, Իսկ ինչու որոշեցիր հենց գնալ արտերկիր եւ այնտեղ ուսումը ստանալ, եթե ոչ Հայաստանում, որտեղ շուկան բավականին լայն է եւ տարբեր մասնագետներ կան։ Ասեմ, նախ մեր հայերի համար, հանձինս ինձ, շատ ականջին հաճելի է լսել, որ արտերկրից սովորած ինչ-որ մեկն է եկել։ Առաջինը դա էր, երկրորդ պատճառը դա մակարդակի ավելի լայն տեսակն է, այնտեղ շուկան բավականին մեծ է, Երևանում ես ինքս բոլոր հայտնի մեյքափ արտիստներին ճանաչում եմ ու կուզեի ինչ-որ նորություն մտցնեի, կարծում եմ ձեռագրի մեջ էլ ինչ-որ փոփոխություն կլինի, հայերի ու այս դեպքում ռուսների ձեռագրի մեջ հաստատ փոփոխություն կա, տարբերություն կա։ Իսկ քեզ համար վախենալու չէր, որ հիմնականում գնում ես մի միջավայր, որտեղ որքանով որ ծանոթ լինես օրինակ տվյալ մշակույթին, բայց հիմնականում օտարությունը լինում է եւ արդյոք ինչպես էր քեզ համար ադապտացվելը նոր միջավայրին միանգամից անցում կատարելը։ Ես նախ Ռուսաստանը ընդհանրապես չեմ սիրում, չել պատկերացնում, որ այնտեղ կգնամ, ամեն երկիր պատկերացրել եմ բացի հենց Ռուսաստանից, չէ, ճիշտն ասած վախենալու չէր, ավելի շատ դե օտարություններ այդ ուր էլ գնայի այդ օտարությունը լինելու էր, բայց շատ հեշտ ես իմ բնավորության համաձայն շատ հեշտ արագ ինտեգրվեցի, սիրեցի, արդեն երբ որ վերջներ լացելով հետ եկա։ Նաև հետևորդներդ հիմնականում շատ էին հարցնում, թե ինչպես ես կարողանում, այսինքն ռեսուրսներդ ինչպես ես կարողանում այդքան ունենալ, որպեսզի կարողանաս թե քո կարելի ասել հանգիստը մնալու տեղը կազմակերպես եւ դասընթացներին վճարես եւ շատերին նաև հետաքրքրում էր, որ դու միայնակ չես գնացել եւ դու նույնիսկ պատասխանել ես դրան, արդյոք ինչպես էր ընդհանրապես մենակ ապրելը եւ ինչպես ես կարողացրել քո ռեսուրսները ճիշտ օգտագործել արդեն Հայաստանի սահմաններից դուրս։ Դե ֆինանսները մի քիչ անձնական է, տենց չեմ շատ խորանա այդ հարցի շուրջ, բայց մանկուց ես ունեցել եմ իմ դասավորվածությունը։ Աշխատանքից դուրս գալուց 4 ամիս առաջ գիտեի դրա մասին ու արդեն պլանավորված ինչ-որ մի գումար ունեի։ Նաև դու բնակվում էիր այնպիսի մի կառույցում, որտեղ շատ հայտնիներ էին գալիս, ինչպես էր ընդհանրապես քեզ համար դա, եւ արդյոք անվտանգային առումով տվյալ երկիրը ինչպիսին էր։ Տվյալ երկիրը ընդհանուր դե չգիտեմ ինչ ձև էր, բայց այն տարածքը, որտեղ որ ես բնակվում էի, շատ ապահով էր, հենց իմ շենքը շատ ապահով էր, որովհետև նախ այդ հայտնիների մասով էր ապահով, այդքան մարդ, որ այդտեղ ապրում է, իրանց անվտանգությունն էլ էր էլի ապահովված ու ես իմ սթորիներ բաժնում վիդեո ունեի նույնիսկ, որտեղ ասում են, որ դուռը չեն բացում իմ առաջ, մինչև չէին համոզվում, որ դու տեղի ապրող ես, դուռը չէր բացվում քո առաջ։
Դու երբ որ դասընթացդ ավարտեցիր, արդեն մի քանի օր հանգստացար ու անցար հաջորդ դասընթացին, արդյոք ընդհանրապես ինչ նպատակներ ունես տվյալ ուսումը հետագայում ինչպես ես ցանկանում օգտագործել։ Ես մոտ օրերս էլի գնալու եմ ուսման, էլի սովորելու եմ, նույնիսկ ասեմ ու մոտ եմ սովորելու, Ակաբիրի մոտ, Ակաբիրը Գոհար Ավետիսյանի աշակերտն է եղել, պատկերացնում եմ, որ հետ գամ արդեն, շատ մեծ գործունեություն եմ ծավալելու, վստահ եմ իմ վրա, վստահ եմ իմ բոլոր ուժերի վրա ու իմ հավատի վրա, ու հույս ունեմ, որ կստացվի։ Սեդա այն մասնագիտությունը, որ դու ընտրել ես, իրականում շատերի համար կարող է թվալ ոչ այդքան ծանրաբեռնված, բայց դու գործ ունես անձի հետ եւ անձն էլ ունի իր սեփական նախընտրությունները, որի հետ դու շատ հաճախ նաեւ կարող է օրինակ մտածես, որ տվյալ մարդուն արդյոք այդ նախընտրությունը կսազի, թե ոչ, ընդհանրապես ինչպես է հաճախորդի հետ աշխատելը եւ արդյոք ինչ բարդություններ են առաջանում։ Նշեմ, որ այնտեղ ես մոդելների հետ էի աշխատում, ու մի կին կար, ես արդեն փորձ ունեցել եմ մի փոքր ավելի բարդ բնավորության կանանց հետ աշխատելու, կին կար, ով հենց ուզում էր, որ իր ուզածով լինի, բայց դա ինքը մոդել էր որպես եկել, ոնց որ իմ ուզածով պետքա լիներ, բայց այդ պահին անկեղծ որ լինեմ, ես որոշեցի իր ուզածով անեմ, որովհետև մտածեցի, որ այ Սեդուլ ջան, բա որ քո հաճախորդը ինքը լինի, ոնց ես անելու, այդ պատճառով որոշեցի այդ մի անգամը հենց իր ուզածով անեմ, որ փորձ ունենամ։ Իսկ ընդհանրապես ավելի շատ որ խմբի հետ է դժվար աշխատել, տարիքով երբ որ մեծ են լինում, թե ավելի հասակակիցների հետ։ Կարծում եմ, երբ որ տարիքով մեծ են լինում։ Սա դա նաև հիմնականում շատ են մարդկանց հետաքրքրում այն մարդկանց անձնական կյանքը, ում հետևում են եւ բնականաբար շատերը նաև փորձում են հասկանալ արդյոք քո սիրտը ազատ է թե ոչ, ինչ կարող ես ասել սրա մասին։ Ես չեմ սիրում իմ անձնականից խոսալ, չեմ ասի ոչ մի բան։ Եթե անձնականի մասին չխոսենք, հարցը ես մի փոքր այլ ձևով այսպես տամ, ընդհանրապես ինչպիսի մարդ ես ցանկանում կամ պատկերացնում այն հատկանիշները պետք է ունենա, որ քո կողքին գտնվի։ Միանշանակ ինձնից ուժեղ, որ արդեն կայացած տղամարդ լինի։ Նաև խոսենք սոցիալական հարթակներում քո ծավալած վերջին շրջանի բավական ակտիվությունից, դու գցում ես վլոգներ, որոնք մարդկանց իրականում շատ հետաքրքրում են, ինչպես առաջացավ միտքը, որ պետք է զարգացնել նաև քո սոցիալական հարթակները։ Ես առանց այդ էլ ակտիվ էի, բայց ոչ մի շեշտադրում չէի արել, ոչ մի ուղղություն չէի տվել իմ Instagram-ին ու ինչ ուզում էի գցում էի, երբ ուզում էի գցում էի ու ինձ տենց հարմար էր։ Հետո հասկացա, որ միանշանակ ակտիվություն պետք է ու նույնիսկ հայտնիություն է պետք, հենց այս բնագավառում, ու այդպես որոշեցի, որ առաջին օրվանից պետք է բոլորը լայվ հետևեն, թե ես ոնց եմ սովորում, ինչով եմ զբաղվում, ու վստահություն ձեռք բերեմ աղջիկների մոտ։ Նաև արդյոք այս ոլորտում ընդհանրապես թե բլոգինգի լինի եւ թե այն ոլորտը, որը դու նախընտրել ես, մրցակցությունը ինչպիսին է, արդյոք դու կարող ես գտնել ռեալ ընկերներ, թե իրականում տվյալ ոլորտներում հարակից ընկերներ գտնելը բավականին դժվար է լինում։ Մրցակցությունը մեծ է, շատ մեծ շուկա ունենք, բայց այդ ինձ մենակ մոտիվացնում է, ես մտածում եմ, որ որտեղ չկա մրցակցություն, որտեղ չկա մեծ շուկա, այդտեղ հետաքրքրություն էլ չկա, այսինքն իմ մոտիվացիան, իմ այդ թրթռում վիճակը չի լինի էլի այդ ոլորտում, դրանից չեմ նեղվում ընդհանրապես, ընկերների մասով չեմ կարծում, որ ես ինձ նոր ընկերներ կգտնեմ, ես ընդհանուր բացի այդ ոլորտից մնացած իմ կյանքի փուլում էլ բաց չեմ ոչ մի նոր ծանոթության։ Բայց որն է եղել պատճառը, որ չես ցանկանում կամ ոչ թե չես ցանկանում, այլ որոշակի վախ կա նոր ընկերներ ձեռք բերելու։ Արդյոք դա եղել է պատճառ, որ շատ ընկերներ իրականում ժամանակին քեզ ընկեր չեն եղել։ Չէ, տենց դավաճանություն չեմ ունեցել, իմ բախտը շատ բերել է իմ շրջապատի հարցում, բայց ես ինձ մենակով շատ լավ եմ զգում, ճիշտն ասած։ Ես ինքս ինձ լիացնում եմ։ Սա եթե ամփոփենք, ընդհանրապես ինչ երազանք ունես, որը կարող ես կիսվել մեզ հետ, որ շատ ես ցանկանում իրականացնել, որպեսզի հետագայում, երբ որ իրականացնես, նաև վերհիշես այս զրույցը։ Միանշանակ կուզեմ դիմահարդարման ստուդիա ունենամ, ուղղվածությունը չի լինի ստանդարտ, ոնց հիմա բոլորս սովորենք տեսնել, շատ ուրիշ ձև եմ պատկերացնում այդ ամեն ինչը, բայց փակագծերը չեմ ուզի բացեմ, կուզեմ երբ որ լինի, այդ ժամանակ բոլորը անակնկալի գաք։
Դե ինչ շնորհակալ եմ նման հետաքրքիր զրույցի համար, իսկ մենք կսպասենք, թե երբ քո երազանքները կատարածվեն, որպեսզի իրականում իրոք անակնկալի կանք։ Շնորհակալ եմ շատ ձեզ։ Ձեզ եւս շնորհակալ ենք, սիրելի հետևորդներ, կհանդիպենք հաջորդ կիրակի։